Այ ավագ դպրոցի նոր մասնաշենք այսօր հանձնվել է շահագործման։ Կրթական հաստատությունը հնարավորություն կունենա 200 աշակերտ ընդունել, նախկին 148-ի փոխարեն։ Այ ավագ դպրոցում փորձել են հաստատել 21-րդ դարին 100 կրթական միջավայր ժամանակակից ճարտարապետական լուծումներով եւ տեխնոլոգիական հագեցվածությամբ։ Շենքը նախագծելիս համագործակցել են աշխարհի այնպիսի առաջատար կրթական հաստատությունների հետ, ինչպիսիք են Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտը եւ Հարվարդի համալսարանի ճարտարապետական ֆակուլտետը։ Կառույցի բացման արարողությանը ներկա է եղել նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Նոր մասնաշենքի բացման արարողությունից հետո նախագահը մասնակցել է հուշակարի օծման արարողության։ Դպրոցի հարակից տարածքում հաջորդ տարվա գարնանը կմեկնարկեն Սուրբ Թարգմանչած եկեղեցու շինարարական աշխատանքները։ Ցանկանայի ձեզնից մի փոքր հարցազրույց վերցնել։ Ցանկանայիք սովորել այբում։ Դուք ունեք հրաշալի պայմաններ եւ իմ խորհուրդն է ձեզ լիովին օգտվել այս լավ հնարավորություններից։ Ինչ տարիքում էլ մարդ լինի, մշտապես պետք է սովորի։ Ես էլ եմ սովորում, բայց ոչ այդպես։ Ուզում ենք, որ երեխաները արդեն այս տարիքից կարողանան տեսնել գեղեցիկը, տեսնել պրակտիկը, տեսնել հարմարավետը, որպիսի դա իրենց համար դառնա կյանքի պահանջ եւ հետագայում նման միջավայրեր ստեղծեն իրենց շուրջը։